2 Renault Captur ավտոմեքենա եւ 10 միլիոն դրամ։ Vivaro։ Մայիսը Հայաստանում հաղթանակների ամիս է եւ դրա համար այսօր մենք խոսելու ենք տարբեր տիպի հաղթանակների եւ նրանց ընկալումների մասին եւ քաղաքականությունը եւ գրականությունը շարքում այսօր մեր հետ օգնական մեզ տանող Վիրգիլիոս մեր ճանապարհը լուսավորող մի լապտեր կլինի Ալբեր Կամյուն իր նամակներ գերմանացի ընկերոջը ստեղծագործությամբ Դա էպիստոլար մի քանի նամակի հավաքածու է, որը կարելի է գնահատել թե իբրև էսսե, կարելի է գնահատել թե իբրև ուղղակի նամականի փիլիսոփայական խոհերի մեջ, բայց դա շատ կարևոր ստեղծագործություն է, որովհետև այդտեղ գնահատվում է ամենակարևոր բանը՝ հաղթանակի գինը եւ արժեքը։ Իրոք ինչ ասել է հաղթանակ եւ ինչպես է մարդը գնում դեպի այդ հաղթանակը Եվ որն է ի վերջո մարդու ամենակարևոր հաղթանակը։ Մարդու ամենակարևոր հաղթանակը, ճիշտն ասած, ըստ Կամյուի եւ նաեւ ըստ ինձ, այստեղ մեր կարծիքները համընկնում են։ Դա հաղթանակելն է արդարությամբ եւ սիրով, որովհետեւ ուրիշ տիպի հաղթանակ աշխարհում գոյություն չունի։ Սկսեմ մանրամասնել Կամյուն դա գրում էր այդ 4 նամակը գերմանացի ընկերոջը գրում էր այն ժամանակ, երբ որ մոլեգնում էր ֆաշիզմը ողջ Եվրոպայում եւ Կամյուն եւ իր ընկերների հետ դիմադրության խմբով ընդհատակում էր եւ ընդհատակում ստեղծվում էին բազմաթիվ երկեր, թատերագրություններ, ընդհատակում ստեղծվում էր նաեւ պայքարը Հիտլերյան Գերմանիայի դեմ Եվ հարցը, ինչ գին պետք է տալ հաղթանակի համար, որ չկորչի արժեքը։ Իդեպ ասեմ ձեզ, երբ որ հիմա շատ են գովերքում հայրենական մեծ պատերազմը եւ խոսում են այն մասին, թե ինչ սկզբունքների, ես երբեմն նայում եմ այսպես Facebook-յան լայվերով, մեր պապերը հասան, գնացին հաղթանակի, այո, մեր պապերը գնացին եւ զոհվեցին։ Դա որոշ առումով իրենց համար մահիմացիալ էր Բայց մահիմացիալ էր արդյոք, երբ որ Ռուսաստանը տառացիորեն իր հաղթանակը կառուցեց մարդկային ոսկորների վրա, երբ որ սպանության խնդիրը Ռուսաստանի համար խնդիր չէր, երբ որ բատալյոնները ուղակի 1000-ով, 2000-ով դնում էին հակընդդեմ կրակի առաջ էին գնում, որովհետև թիկունքից խփում էին սովետական զորքերը, իսկ մարդիկ գիտեին, որ նահանջի ճանապարհ չկա, մարդիկ գիտեին, որ գերի ընկնել հնարավոր չի, բոլոր դեպքերում ճանապարհը համակենտրոնացման ճամբար էր կամ մահ, իսկ Կամյուն իր ռեզիստանսի մեջ քննարկում է գերմանացի իր ընկերոջ հետ հայրենիքի սիրելու ճանապարհը, հայրենիքի սիրելու արժեքը եւ մեջ է բերում այն խոսակցությունը, որ դուք հարցրեցիք ինձ Դուք կուզենաք, որ ձեր հայրենիքը իշխի եւ տիրի ցանկացած գնով եւ ես պատասխանեցի ոչ, չեմ ուզում եւ նա ինձ պատասխանեց, ուրեմն դուք չեք սիրում ձեր հայրենիքը։ Ու այստեղ Կամյուն հարց է դնում. Ինչ ասել է սիրել հայրենիք։ Արդյոք հայրենիքը սիրում ես միայն նրա համար, որ տեսնես նրան բարգավաճ, հաղթանակած, նվաճող բայց անարդար, ճնշող եւ սպանող։ Եվ Կամյուն այդ հարցին տալիս է միանշանակ մի պատասխան, դա հնարավոր չի, որովհետեւ թեպետ էգզիստենցիալիստներ, իսկ Կամյուն էգզիստենցիալիստ էր, համարում էին, որ ընդհանրապես կյանքը անիմաստ է, որ ճշմարտություն չկա, որ երկինքը մոռացել է մեզ։ Եվ դա Կամյուի բառերն են, երկինքը մեզ մոռացել է, բայց դա նշան Չէ, որ մենք պետք է մոռանանք մեր մասին, որովհետև միակ բանը, որի համար մարդը պայքարում է եւ որի համար ինքը ճանապարհ ունի անցնելու, դա իր սեփական մարդկային արժեքը չկորցնելու
գերագույն նպատակն է։ Եվ Կամյուն ասում է հետևյալը. մենք ասում է ստիպված էինք զենք վերցնել։ Դա շատ կարևոր է, գիտեք, զենքը մարդիկ վերցնում են։ Ընդ որում դա կարող է լինել ցանկացած զենք։ Դա կարող է լինել վիրավորանք, դա կարող է լինել սկանդալ, դա կարող է լինել կռիվ, դա կարող է լինել արհամարհանք։ Դու երբեմն ստիպված ես զենք վերցնել, բայց ամբողջ խնդիրը նրանումն է, որ դու ստիպված լինես, ոչ թե դա անես կամավոր, ոչ թե դու դա անես քո սեփական նախաձեռնությամբ, ինչ որ մեկին նվաճելու, սպանելու, ճնշելու, ոչնչացնելու նպատակով։ Զենքը Եվրոպան վերցրեց ստիպված։ Եվ Կամյուն ասում է, որ ասելով մենք, եսի նկատի չունեմ ֆրանսիացիներին, եսի նկատի ունեմ ազատ Եվրոպան, որ դարերով դեգերել է խավարի մեջ, որպեսզի հումանիզմի, վերածննդի, միջնադարի խավարից, ժանտախտների, էպիդեմիաների միջից դուրս բերի մարդու պայծառ կերպարը եւ այն չկորցնի։ Նամակում կա մի ցնցող էպիզոդ, իսկապես ցնցող էպիզոդ, որը Կամյուն վերցրել է իրական կյանքից։ Համակենտրոնացման ճամբար են տանում ռազմագերիներին, որոնց մեջ հայտնվել է պատահաբար մի 15 տարեկան տղա։ Այդ 15 տարեկան տղան, հասկանում եք, չէ, փոքր է, շատ է ուզում ապրել։ Եվ ռազմագերիները նրանք ամեն մեկը ինչ-որ մի բան արել են, դե էլի ինչ-որ մի բան արել են, պատերազմական ժամանակի օրենքներով, ինչպես ասում են, մեկը թռուցիկ է բաժանել, մեկը զենք է պահել, իրենք գիտեին, թե ինչի համար են ստորագրել, ինչի տակ են ստորագրել։ Նրանք գիտեին, որ այդ բոլոր թռուցիկների եւ զենքերի համար նրանց պետք է, եթե հանկարծ բռնեն, պետք է սպանեն։ Բայց այս փոքրիկ երեխան նա ոչինչ չգիտի։ Նա ոչինչ չգիտի եւ նրան ուղղակի պատահաբար բռնել են։ Ճանապարհին գերմանացի քահանան, գերմանացի այդ ուղեկցողը, որը տանում է նրանց գնդակահարության, տանում է նրանց սպանության, խոսում է այն մասին, որ կյանքը էական չի, որ կարևորը հավերժ հանգստությունն է, բայց 15 տարեկան տղան չի ուզում ըմբռնել այդ բառերը եւ դա այնքան բնական է 15 տարեկան տղան չի ուզում լսել հավերժական խավարի մասին երբ որ նրա դիմաց մի ողջ կյանք կա եւ ահա մի պահ երբ որ թափքը բաց է այդ բեռնատարի բաց թափքից տղան ցատկում է որովհետեւ մի պահ մեքենան այսպես արգելակում է եւ հնարավոր է ցատկել այդ ցատկի հետ մեկտեղ ռազմագերիները ավելի են քաշվում իրենց մեջ եւ լռում են, որ այդ փախուստը անցնի աննկատ։ Իսկ քահանան կանգնում է եւ սկսում է բռունցքներով հարվածել մեքենայի թափքին գոռալով, որ ախտունգ կանգ առեք, մարդ է փախել։ Եվ SS-ականները դուրս են գալիս եւ ընկնում են այդ երեխայի հետևից շատ սիմվոլիկ պատկեր է, այնքան խիտ մառախուղ է, որ մառախուղի մեջ այդ փոքր երեխան ինքը վախից կանգ է առնում, որտեղ հասկանում է, որ մահը անխուսափելի է։ Երբ որ այդ մասին լսում է ֆրանսիացի վանականը, նա ասում է հետևյալը. երբեք ես թույլ չէի տա, որ իմ քահանայի կոչումը կանգ առներ ինչ որ մի մտքի, գաղափարի, իդեոլոգիայի առաջ։ Եվ դա է Կամյուի ասածը, որ մենք առաջին հերթին ունենք մարդ լինելու, մեր մարդկային կոչմանը ծառայելու բարձրագույն գերական նպատակը։ Մեր ամբողջ կյանքը, որոշումները, շարժումները, գործողությունները միտված են մի բանի, որ մենք չկորցնենք մեր մարդկային կերպարը եւ ցանկացած սեր, լինի դա սերը հայրենիքի նկատմամբ, լինի դա սերը ժողովրդավարության հանդեպ, պետության հանդեպ, չգիտեմ, հազար բանի հանդեպ, չպիտի հանկարծ հակասության մեջ մտնի մեր մարդ լինելու, ազատ կամքի մարդ լինելու, ընդունող, հանդուրժող եւ սիրող մարդ լինելու
արժեքների հետ։ Եվ այդ հակասության ընթացքում, եթե հանկարծ քո կոչումը մարդասիրական գլխավոր նպատակի հետ հակասության մեջ է լինում, դու դառնում ես հրեշ։ Եվ ֆրանսիացի վանականը ասում է, վանականի կոչումը դա բարեգթությունն է եւ փրկությունը։ Ես երբեք թույլ չէի տա սպանություն հանուն իմ սեփական Աստծո։ Ու Կամյուն կամահրանքով սատիրայով ասում է հետևյալը. բայց ինչ ասեմ ես ձեզ, իմ գերմանացի ընկեր, դուք զինվորագրել եք անգամ ձեր աստվածներին։ Երևի այստեղ իմաստ ունի հիշել Հոլդերլինի այն հայտնի բանաստեղծությունը, շատ հետաքրքիր է, գերմանացի պոետի այդ բանաստեղծության մի տողը, որ նույնիսկ իր բարեգթության մեջ Աստված ամուր կամքի տեր է, բայց Աստված, գիտեք, այնպիսին է, ինչպիսին այդ Աստծուն ստեղծող մարդը, եւ եթե գերմանացիների համար այդ Աստված ամուր կամքի տեր է, ապա ֆրանսիացիների, ավելի ազատ եվրոպացիների համար դա մարդասիրության եւ գերագույն արժեքի կրողն է։ Եվ Կամյուն ասում է, դուք ստիպեցիք, որ մենք մեր ձեռքը վերցնենք զենքը։ Եվ մենք մեր ձեռքը վերցրեցինք զենքը, որպեսզի ապացուցենք ձեզ մի պարզ բան, որ երբ որ գալիս է ուժը եւ կանգնում է ուժի դեմ, ապա եթե մի ուժի ձեռքին միայն ուժն է, իսկ մյուս ուժի ձեռքին ճշմարտությունը, ոգին եւ միտքը միշտ հաղթելու է, մտավոր բռունցքը, եւ դրա համար մենք թույլ չտվեցինք, որ մեր ոգին եւ մեր արժեքները խարակիրի անենք հանուն ինչ որ մի թեկուզ բարձրագույն, թեկուզ հայրենական, թեկուզ, ասում եմ, ժողովրդավարական, թեկուզ ինչ որ մի բանի նպատակի։ Կամյուն վերջացնում է 1944 թվին նամակները հետևյալ բառով, ասում է հիմա շատ հետաքրքիր է, որ սկզբում երբ որ ինքը գրում էր այդ նամակները, ոչ մեկը չգիտեր պատերազմի ընթացքը եւ ավարտը։ Իդեպ որևէ մեկը նույնիսկ անգամ չէր էլ մտածում, որ կարող է Գերմանիան չհաղթի։ Բոլորը մտածում են, որ Գերմանիան այնպես զորեղ է եւ Կամյուն կամահարանքով ասում է, դուք Եվրոպան դիտարկում եք ոչ թե իբրև մշակույթի, արժեքների, դեգերումների, փնտրտուքների եւ սիրո ճանապարհ։ Դուք Եվրոպան դիտարկում եք իբրև գործարանների, դաշտերի, հացահատիկների եւ աշխատուժի ամբարում, իսկ Եվրոպան նման մոտեցում չի հանդուրժում։ Ազատ Եվրոպան նման մոտեցում չի հանդուրժում։ Եվ ես ձեզ ասեմ, որ նույնիսկ այս կորոնավիրուսի ժամանակ ազատ Եվրոպան միևնույն է չի հանդուրժում նման մոտեցում։ Եվ առավել եւս նման մոտեցում չի հանդուրժում Ֆրանսիան։ Իսկ 44 թվին, երբ որ Կամյուն գրում է արդեն իր վերջին նամակը, ասում է Եվրոպան սպասում է։ Ամեն օրվա հետ նա սպասում է արդեն ավելի վստահելի եւ ավելի հաստատակամորեն բացվող լուսաբացին։ Հայտնի չի, թե քանի մարդ կմեռնի այդ ճանապարհին։ Հայտնի չի, թե քանիսս կտեսնենք այդ հաղթանակի լուսավոր օրը, բայց մենք մի բանում վստահ կլինենք, որ դուք ձեր զոհի կերպարը փորձելու եք կրել երկար ժամանակ եւ փորձելու եք ասել, որ դուք զոհվեցիք հանուն վեհ հայրենական իդեալների, բայց ճշմարտությունը ձեզ ապացուցելու է հակառակը եւ ասելու է, որ մարդը ապրում է միմիայն նրա համար, որ կարողանա պահպանել ինքն իրեն եւ դա է նրա հիմնական պատերազմը։ Իսկ կողքի բոլոր պատերազմները ածանցյալ են եւ այն մարդը, որը պահպանում է ինքն իրեն, ընդ որում պահպանում է ինքն իրեն արժեքային սանդղակով, կրթությամբ, սիրով, ազատությամբ, կամքով եւ գիտեք ինչպես անասնական նպատակի բացակայությամբ, որովհետև շատ հաճախ ոչ միայն մարդկանց, այլև ազգերին ուղղորդում են անասնական նպատակները՝ իշխելու, ճնշելու, հեռանալու այն հիմնական թեմայից, որով ապրում եւ շնչում է մարդկությունը,
ահա այդ անասնական նպատակից հեռանալը դա մարդու հիմնական շնորհքն է եւ այդ մարդը, որը կարողանում է ինքը իրեն սարքել այդ արժեքների համապատասխան, նա հաղթում է ցանկացած պատերազմ, լինի դա պատերազմ թշնամու դեմ, լինի դա պատերազմ կորոնավիրուսի դեմ եւ դա լինի ամենաահավոր եւ ամենավտանգավոր պատերազմը, պատերազմ քո վատագույն եսի դեմ, այն պատերազմը, որը հաղթում է այդ մարդը, իրավունք ունի դառնալու նոր դարաշրջանի բացման մունետիկ, ինչի մասին եւ գրում է Կամյուն 20-րդ դարի կեսերին եւ ինչը ակտուալ է ցայսօր։